Օրերս Մանասյան Group բիզնես կրթական եւ խորհրդատվական ընկերությունը անդամակցեց IBRS խորհրդին։ Հիմնական նպատակը դա մեր ընկերության տեսլականին համահունչ հետագա ռազմավարական զարգացումներն են, իսկ մեր տեսլականը եւ մեր ռազմավարությունը 2026 թվականին կայանում է նրանում, որպեսզի մենք կարողանանք հայկական խորհրդատվական կարողությունները եւ կրթական կարողությունները հայկական շուկայի արտահանենք այլ երկրներ։ Միջազգային գործակապերի աջակցման խորհրդի թիմի անդամներ են հանդիսանում աշխարհի ամենախոշոր եւ կայացած բիզնես խորհրդատվական ընկերությունները, ինչպես օրինակ UBS Financial-ն է, ինչպես օրինակ BCG խորհրդատվական ընկերություններն են։ Ես վստահ եմ, որ մեր բարոյական նորմերը եւ փոխադարձ շահերը միշտ համընկնելու են։ Եւ մեր միջազգային համագործակցությունների մեջ ես վստահ եմ, որ Մանասյան Group բիզնես կրթական խորհրդատվական կենտրոնը իր լավագույն տեղն է գրավելու շուկայի համապատասխան հատվածներում։